Մի րոպե։ Ես ուզում եի ձեր գնահատականը իմանալ։ Փոփոխություններ Գյումրիում նկատում եք։ Ինչ տեսակ, այսօր երկար ժամանակ չեք եղել Գյումրիում, առաջընթացներ։ Ես նախ չէի ասել, որ չէի ասի, որ երկար ժամանակ ինչ Գյումրիում չեմ եղել։ Քանի ամիս, ընդամենը 2 թե 3 ամիս առաջ եմ եղել։ Այո։ Եւ դե ասեմ, որ նույնիսկ եթե ես չեմ գալիս Գյումրի, ապա մշտապես հետևում եմ այստեղ տեղի ունեցող փոփոխություններին, իրոք փոփոխություններ կան։ Ամենակարևոր հանգամանքը նա է, որ ես տեսնում եմ մարդկանց մոտ ցանկություն արժեք ստեղծելու, աշխատելու, եւ մենք էլ ամեն ինչ անելու ենք, որպեսզի այդ ցանկությունը կրկնապատկվի եւ եղած պրոբլեմները լուծվեն։ Ես երբեք չեմ ասել, որ մի տարում, 5 տարում, 10 տարում բոլոր խնդիրները լուծվելու են։ Ես ասել եմ, ամեն տարի պիտի փոփոխություն լինի, ես կարծում եմ դուք էլ պիտի տեսնեք այդ փոփոխությունները։ Իսկ եկող 2-3 տարում մենք ավելացնելու ենք բոլոր տիպի օժանդակությունները։ Պարոն Սարգսյան, Ռոբերտ Քոչարյանը քննադատեց տնտեսական Stay tuned ձեզ, stay tuned ձեզ։ Ունեք։